Սիրելի բարեկամներ, ես իմ սրտի խոսքի հետ նաև ունեմ խնդրանք Սարգիս ջան քեզ։ Իբրև գրականագետ, որ շատ մտահոգ է մեր մշակույթի ներկայվիճակով, ես պետք է քեզ խնդրեմ ջանք գործադրես, որովհետև դու եւ երաժշտության մեջ ես մեծ հաջողություններ գրանցել, ու մենք սիրում ենք քո արվեստը, երաժշտական տաղանդը եւ գրականությունը, եւ շատ ճիշտ զուգադրում եմ համարում դա։ Մի նոր ճանապարհ բացել մեր գրականության համար։ Ու այդ նոր ճանապարհն էր սիրելի բարեկամներ, ելի գտնելու ենք մեր դասականների օգնությամբ։ Ելի դասականների օգնությամբ։ Տեսեք, ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել Մուշե Գալշյանի մի պատումը, փոքրիկ պատմվածք է, սովորական ոճիր, շատ արագ, ամբողջը չեմ կարդա, ուղղակի ներկայացնեմ, իմաստ, որի մեջ առաջացեց մի զարմանալի զգացում, գնալ այն ճանապարհով, ինչ որ Մուշե Գալշյանը մեզ ասել է 1977 թվական։ Մենք պիտի պրոպագանդենք հայ գրականությունը այնքան, որ բոլորին հասանելի լինի, խոսքը հայ գրողի։ Տեսեք ինչ ասում Մուշե Գալշյանը։ Մենք այն ազգն ենք, որի գրող այս բանը ասել է, ոչ, մենք չենք լսել Մուշե Գալշյանին, մենք չենք հասկացել Մուշե Գալշյանին։ 1894-ին Կոմիտասը Մշեցի Տիգրանից նամակ ստացավ։ Սուլթան Համիդ մեծ բանակ ուղարկեց Սասունի վրա, ջարդ է։ Մեր դաշտին ժողովուրդ բողոք գրած է սուլթանին, պատասխանին կսպասենք։ Նույն ժամանակ Զեքի Փաշան Սասունում իր գործը ավարտելով իջավ Մշո դաշտ։ Զորքի համար ուտելիք ու հագնելիք կպահանջե ժողովրդեն, կստիպե թողնել տուն ու տեղ, հող ու ջուր երկրեն դուրս գալ, ասում է Զեքի Փաշան։ Եվ Մուշում դաշտի 20 գյուղ, տատրագոմ, մարնիկ, խորոնք ավերել է արդեն։ Բազում բողոք ուղարկված է սուլթանին, բոլորն էլ անպատասխան։ Այդ օրերին աշխարհին հայտնի էր սուլթանի ոճրագործությունը։ Ինչ ենք անում մենք, գրում է Մուշե Գալշյանը։ Թիֆլիսի հայերը Էջմիածին Խրիմյան հայրիկին լաց ուղարկեցին։ Ահա մի տարի է ինչ Տաշկաստանի բոլոր անկյուններում կատարում մի սարսափելի ոճիր, գրում էին հայերը։ Այդ ընթացքում Զեքի Փաշան կոտորում էր։ Բաթումի հայերն են բողոքում, ոտքի են կանգնել։ Որ հայն արդյոք կկարողանա անվրդով տանել, գրում էին, խոսում էին, միտինգ էին անում հայերը։ Այդ ընթացքում Զեքի Փաշան կոտորում էր։ Բաթումի հայերն են ոտքի կանգնում։ Որ հայը կդիմանա, Զեքին կոտորում էր։ Գյումրեցի հայերը բողոքում էին, այդ ընթացքում Թուրք Փաշան կոտորում էր։ Լեհ ուսանողները ոտքի կանգնեցին։ Թուրքական բանակը գնաց Բասենի վրա։ Մոսկվայում ռուս ուսանողները բողոքի ցույց արեցին, սուլթանի բանակը գնաց Կարինի վրա։ Կալկաթայում Հնդկաստան միտինգ եղավ, սուլթանի բանակը անցավ Բաղեշ։ Եվ ջարդի սահմանների մոտիկ ու հեռու կենող հայերը թանկ արցունք թափեցին նահատակ ազգակիցների համար։ Այդ ընթացքում եվրոպական մամուլը ամփոփեց, զոհվել է այսքան հայ, ավերվել է այնքան շեն, որ փացել է այսքան մանուկ, աշխարհի տարբեր կողմերն են գաղթել այսքան հայեր։ Ահա հայ գրականության մեծ խոսքը, շարունակեցինք մենք այս միտքը գաղափար, ոչ, եւ սա ձեր գործն է, Սարգիս ջան, մեր գործն է, բոլորիս, որ կարողանանք ոչ թե անբովանդակ, բովանդակազուրկ, անիմաստ ու դատարկ գրությունները հրապարակել ու բոլոր անիմաստությունները այսօր պետական մրցանակ են ստանում։ Ժամանակակից գրչակը, որի երբեք եմ գրող կոչել, էլի պետական մրցանակակիր, գրում է «Աշչերս լցրեցի գրպաններս, անհեթեթն իմ անհայտացրի»։ Պետական մրցանակ, ինչի համար։ Սա շատ ցավալի վիճակ է, հարազատներ ջան, ահա թե ինչու իմ կոչը սա է, բռունցվենք միասնական, որ կարողանանք ուղին ճիշտ պահել հայ գրականության համար եւ արդյունքի հասնել։ Ժողովուրդը ձեզ կհասկանա, վստահեցնում եմ ձեզ։ Այսինքն այրվող տողերով գրականություն է մեզ պետք, այրվող տողերով գրականություն, ոչ ենք ասում պարզ գրերին, ոչ բովանդակազուրկ գրականությանը։ Այդ պատճառով էլ ուզում եմ հրավիրել իմ սիրելի հեղինակ Հռիփսիմե Ասատրյանին, Հռիփսիմե ջան, ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, սիրելի բարեկամ, համեցեք